Նոր կորոնավիրուսով պայմանավորվածի իրավիճակից ելնելով Արցախի առողջապահության նախարարությունը կոչ է անում խուսափել ճանապարհորդելուց հետևյալ երկրներ. Իտալիա, Ֆրանսիա, Գերմանիա, Իսպանիա, Ճապոնիա, Չինաստան, Իրան, Հարավային Կորեա. Գործողումներ պլանավորելիս խուսափել տվյալ երկրներ մեկնելուց, ինչպես նաև գործողումների մեկնելիս անել դա միայն խիստ անհրաժեշտության դեպքում. Նշված երկրներից վերադարձած քաղաքացիներին 14 օր խուսափել շփումներից և ինքնամեկուսանալ։ Գործատուներին ապահովել նշված երկրներից վերադարձած աշխատողների հեռահար աշխատանքը տնից։ Եթե վերջին 14 օրերին վերադարձել եք Արցախ և ունեք ախտանշաններ, ջերմություն, հազ և դժվարացած շնչառություն, ապա զանգահարեք շուրջօրյա գործող օպերատիվ զանգերի կենտրոն 047 94 37 34 կամ առողջապահության նախարարության թեժգից 3003 հեռախոսահամարներով։ Արցախի առողջապահության նախարարությունը նաև խորհուրդ է տալիս խուսափել շնչառական վարակներով հիվանդների հետ շփումից անհնարինության դեպքում օգտագործել անհատական պաշտպանիչ միջոցներ, դիմակներ, հաճախակի լվանալ ձեռքերը առնվազն 20 վայրկյան տևողությամբ, հատկապես սնունդ ընդունելուց առաջ, գրիպանման երևույթների առկայության դեպքում չզբաղվել ինքնաբուժմամբ, դիմել բժշկի։